Զինվորսիրո, դրոշդ ծալ-ծալ ծպացուր, սորվին խաչովդ սեր, քան թե փայլել սուր, հեշտ արցունք թափեն սարկ մասյած սարին, երբ հայեր աննենք իրարու փարին, Հայաստանը դեռ ողջ է, թե հայան միշտ հայական չէ. Ինձի կսեն, ինչու լուր ես, Ո միթե բարգամ խոսք ունի, արշալույսը որ կբրնքի, զի անհուն է այնլ ինձպես. Ինձի գսեն, միշտ դխուր ես, ինչպես չլամ, մեգիկ-մեգիկ թոթապեցամ գլխուստ աստղիկ, արշալույսմը չանցավ սրդես. Ինձի գսեն, կրագոտ չես, լճակի մը բեսես մերաց, դալգահարդ եմքըց ու հայեցված, ո հատակն են իմ պրպուրներ, ես ինձ կսեմ, ժամ դե հասեր, կու երգրորդ սև մորդ գնագոգ, գերզման հոնգտնես դու գոգ, վարդեր թրթրում թրիչ ու աստղեր. Thank you.